Հայաստանի երիտասարդական հիմնադրամը եւ Լոռու մարզի բազկամարտի ֆեդերացիան Լոռու մարզպետի հովանուներ քո անց են կացնում բազկամարտի բաց առաջնություն։ Մասնակցությամբ Հայաստանի բոլոր մարզերի Վրաստանի, Ղարաբաղի, Ղազախստանի, Մոսկվայի պատվիրակության։ Մրցաշարը տեղի կունենա ապրիլի 3-ին Վանաձորի սպորտի պալատում։ Ժամը 9-ից։ Մասնակիցների գրանցում 12-ից, մրցաշարի մեկնարկ 17-ին հանդիսավոր բացման առողությունն է, ապա եզրափակիչ փուլ եւ մրցանակաբաշխություն։ Մրցանակակիրները կարժանանան արժեքավոր մրցանակների եւ մեդալների։ Մասնակցության եւ այլ տեղեկությունների համար զանգահարել 094 277 472 095 25 00001